Ողջույն, այսօր տեսակապի միջոցով ես զրուցում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի նախին փող դեսպան քաղաքագետ Արմեն Խարազյանի հետ ողջույն պարոն Խարազյան եւ շնորհակալություն եմ ձمیانալու համար։ Պարոն, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Խարազյան, սկսենք ամենահարatապից, արդեն մեկ շաբաթ է ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի տարածքում, նրանք ներխուժել են ցամանազատման պատրվակով, ինչպես գիտենք, Հայաստանը դիմել է հավաքական անվտանգության պայմանագրի գազ մաքերպությանը Նիկոլ Փաշինյանը օկնության խնդրանքով դիմել է Պուտինին արդեն 1 շաբաթ է հայտարարություններն հնչում կնարկումներ են տեղի ունենում բայց ադրբեջանական ձորքերը շարնակում են մնալ մեր տարածքում Հայաստանն էլ հայտարարում է որ իրավունքի վերապահում նաև այլ տարբերակներով լուծել խնդիրը ըստ ձեզ որն է այսօր հայաստանի գործիկակազմը այս խնդիրը հանգուցալու ո՞ր նախ դիվանագիտական նախաձեռնությունները թե միացյալ նահանգների հետ, թե ռուսաստանի, թե եվրամիության եւ երկրորդ ազգային կարողության մոբիլիզացումը ռազմական, հետախուզական եւ քաղաքական այս խնդիրը կարգավորելու առավել բարենպաստ ելքով Պան քարզյան, դուք իրավիճակի վերաբերալ ձեր գրառումներում հարցազրույցներում այս վերջին շրջանում բարձրացնում եք Ռուսաստանի որպես Հայաստանի դաշնակից կեցվածքի հարցը մասնավորապես որ շատ սուր է բնութագրում, օրինակ որ Հայաստանը պետք է հապկից դուրս գա ոչ թե հապկ դիմի կամ ռուսներն ու հապկը Հայաստանի սահման չեն պահելու։ Այդ պատրանքին տրվելը Հայաստանի ցանկarjեք ժամանակ է խլում։ Իմ առաջին հարցը. արդյոք այս իրավիճակում պատրանք չէ նման օկնություն ակնկարել այլ բևերների օրինակ գիտենք որ ֆրանսիան առաջարկել է ռազմական օկնություն դրամադր, դրամադրել հայաստանին հաշվի առնելով գետնի վրա իրավիճակը սրանք պատրանքներ չէ իսկ ինչը պետք է որ դա պատրանք դառնի եթե ֆրանսիան առ ես դերակ չեմ ֆրանսիան կոնկրետ ինչի առաջարկել հասկանում եմ որ եղել է ցանկություն հայաստանին աջակցելու նման պատրաստակամություն արտահայտել է նաև միացյալ ազգերի իրանցի կողմից բայց կոնկրետ ի՞նչ մանրամասներ են քննարկվում, սրանք նախ ես չգիտեմ, երկրորդ, եթե հիմա գիտեն, եթե տեյակը լինեի հանրային յեթերում, դրանք հնչեցները այս պահին նպատակահարմար չեր լինի, բայց կարծում եմ օկնության տարբեր ձևեր կան, որ Հայաստանը կարող է ակնկալել եւ աշխատել այդ ուղիղ։ Խոսքը կարող է գնալ Հայաստանի կարողությունների ամրապնդման հետ կապված օկնության, հետ ռազմաเทคนิคական օկնության, հետ վաղ կանխարգելման բնույթի կարողությունների զարգացման հետ, տեղեկատվության փոխանակման եւ փոխգործունակության ստեղծման։ Այն կողմերի հետ, որոնք կարող են օժանդակել եւ ամրապնդել Հայաստանի ազգային կարողությունը, այս խնդիրը լուծել քաղաքագիրթ առավել Ադրբեջանի համար անցավ, բայց առավել հայանպաստ ելքով։ Ա, Սա կարող է լինել նաեւ ցուցադրական օգնություն։ Օրինակ, տեսեք Սեվծովյան վերջին հարដացության ժամանակ ինչպես հնարավոր եղավ ռուսաստանին ցույցադրել ուժ, որը ռուսաստանին թերևս խորդ տվեց, մի քիչ ավելի հանդարտացնել ապատերազմական ռետորաբանության տոնայնությունը։ Ուկրաինաներ խուժման արումով ուժի ցուցադրում։ Ուժի ցուցադրումը իհարկե պետք է լինի այնպիսին, որ դրան հավատան եւ դրա հավանականությունը իրական ղիրարման լինի ռեալ։ Այդ դեպքում դրան զուգընթացը, ընթացող դիվանագիտությունը կունենա արդյունք։ Հայաստանում նման ուժի ցույցադրում դրսից ակնկալելը, օրինակ, ես պատկերացնում ինչպես երկու օսկ ռազմական օտանավ կարող իջնել ծվարտուց։ Ա-իբև բարեկամական վայրեջք։ Եվ մնալ այնտեղ մի շաբաթ։ Կարողություններ կարող են տեղակայվել Հայաստանում կամ կարող են мобиլիզացվել Հայաստանում տեղակայման նպատակով, եթե դա կարիքը կլինի։ Բայց սրանք քաղաքական ու դիվանագիտական որոշումներ են, որոնք պետք է կայացվեն խիստ խորհրդապահական ձևով, հնարավորինս քիչ հանրության հետ խոսելով այն մասին, ինչը դեռ չի եղել սակայն պատրանք չեն դրանք եւ դրանք աշխարհում տարբեր երկրներ տարբեր իրավիճակներում կիրառում են եւ Հայաստանը չեմ կարծում որ պետք է իզերս բաի իրեն դրանք կիրառելուց պատրանքը ակնկալելն է որ հապը հապը Հայաստանի համար այս խնդիրը գրուցի Հայաստանի համար առավերագույնը ոստավոր ելքով Ահա, ըստ այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ըստ ձեզ ամերիկան կամ եվրոպական միությունը օկնության եվ ձեռք են մեկնել, բայց Հայաստանը չի օգտվում այդ շանսից, այդ հնարավորությունից եւ այսպես ասենք, կարճաձե մնում հապկից կամ Ռուսաստանից, այսինքն Հայաստանի որոշելիքն է։ Ես կարծում եմ, որ Հայաստան իրանելիկն ունի եւ արևմուտքից առնվազն ավելի մեծ պատրաստակամություն է հայտնել այս հարցում Հայաստանի օժանդակության համար, քան Հայաստանը ը քան Հայաստանը ցուցադրել հանդիպակաց պատրաստականություն։ Եվ սա մեկ օրվա խնդիր չէ, ես տեղյակ չեմ արդյոք, հուսով ունեմ, որ վերջին զարգացումների կոնտեքստում ներկայացված օգնության հնարավորությունների Հայաստանը պատշաճ պատասխան կտա, բայց վերջին 6 Samsung եւ դրանից ել ավելի վաղ ժամանակահատվածում ելել են շատ կոնկրետ նախաձեռնություններ, առաջարկներ եւ հնարավորություններ, որոնք Հայաստանը պարզապես որ համարել շրջամցել ու մերժել։ Որո՞նք են այդ առաջարկները։ Օրինակ էներգետիկական անվտանգության ոլորտում Հայաստանն առաջարկվել է միջուկային էներգետիկայի նոր կարողությունների կառուցում։ Ֆինանսավորում, դրանց տեխնոլոգիական ը հասած դտի փոխանցում, տեխնոլոգիական գիտելիքի փոխանցում եւ օկնություն դրա երկարաժամկետ կառավարման ոլորտում։ Առնվազն երեք առաջարկի եղել, որոնցից երկուսին ես ավելի մանրամասն եմ տեղակ, մեկին ավելի քիչ այս ժամանակահատվածը 97-ից մինչև 2016-ը ներառում եւ Հայաստանը երեքներ մերժել է Եղել է նաեւ առաջարկ Հայաստանի հետ աշխատել Ղազախստանյան ավիացիայի կառավարման ոլորտում համակարգերի ստեղծման մասին Northrop Grumman-ի կողմից ամերիկյան տնտեսական պետության կողմից է եղել, բայց Northrop Grumman-ի տեխնոլոգիայի մասին են խոսքը, Հայաստանը սա եւս մերժել է Եղել են հնարավորություններ Հայաստանի հետ աշխատելու դիեզերական կարողությունների կառուցման գործում, մասնավորապես հարօտակցության արբանյակների Հայաստանը մերժել է այս այս առաջարկը եղել է միացության նահանգներից 2000 2000-ական թվականների սկզբին։ Եղել են առաջարկներ այդ ու հետ։ Բայց մի քանի վոլորդ, արևմտյան ոչ միայն օժանդակություն, այլև ներդրումներ բերելու արումով։ Մեկը միջուկային էներգետիկան է, եւ էներգետիկան առանձնապես մյուսը տեժարական կարողություններն են, երրորդը թվային կենսունակությունն է։ Թվային կենսունակություն ասելով հասկանում ենք ազգային ինտակառուցվածքի այն շերտը, որը խոցելի է հակարակորթի կամ տշնամական թվային միջամիտության համար։ եւ այստեղ ինչպես տեսակ միասնան անգլեր ինքը Ա այդպես վակտինացված չէ նման միջամտությունից վերջերս Միացյալ Նահանգներում այսպես կոչված կլոնիալ նաֆթամուղը ընթարկվեց թվային հարձակման, որի հետևանքով եւ ենթադրություն կա, որ թվային հարձակման աղբյուրը ռուսական ցակման թվային հաքերական բջիջներն են, ոչ անպայմաններն են կապված ռուսական պետության հետ, բայց Միացյալ Նահանգների արաբelian ափով նաֆթամուխի նեգներ միանգամից բարձրացան այնտեղ խոսքեր գնում այսպես կոչված վճարի մասին, որի դիմաց թվահենները կբացային միացյալ նահանգների մուտքը դեպի այդ նաֆթամուխի կառավարման համակարգ։ Բայց Հայաստանը ինքը խոցելի է օրինակ այս ոլորտում եւս հակաօդային պաշտպանության, հակաօդային պաշտպանության ոլորտ, որտեղ Հայաստանը եւս կարիք ունի աշխատելու արևմտյան գործընկերների հետ, հատկապես այն տեխնոլոգիաներ եւ ոլորտում, որոնք Հայաստանը ոչ մի այլ տեղից չի կարող բերել։ Սրանք վերաբերում են Հայաստանի անկախ հակաօդային պաշտպանության համակարգի ստեղծմանը, հակա ATS-յական հակա, հակադրոնային կարողությունների ձեռքբերմանը, որոնք իհարկե ոչ միայն Վեգետնիա ինտերակտիվացվացքի մասին, այլ երկրի վրա Օտում եւ դիեզերքում համագործակցության երեք տարբեր մակարդակներով աշխատանքի եւ փոխկոորդինացիան այս մակարդակների միջև։ Հայկական դիրքերի վրա օրինակ Ղարաբաղից եկած դրոնային հարձակումները սոսկ Արցախի շթման գծային կողմից արձակված դրոներ չէին, որ եկան ու հայկական ինքնակառուցվածքերի նման վրանս պատճառեցին։ Դրանք կառավարվում էին թե օպերատիվ թե ռազմավարական մակարդակով դրանց այդ գործունեсть թե շտաբային պլանավորումը եւ թե ավիացիոն ավիացիոն խնդիր կար այնտեղ թե եզրակացական աջակցություն կար։ Սրանց եւ միջազգային աջակցություն կար, ինչպես գիտենք, турքական աջակցություն։ Սրանք հարցեր են, որ Հայաստանը չի կարող խապկի շրջանակներում լուծել, եթե լուծել փորձի, ել որոշ տեխնիկական առաջնորդություն ունենա, դրանք չեն լինի հայկական ազգային կարգավորումների զարգացում։ դրանք կլինեն ռուսական ռեկավարության տակ գործող հապկի այդ համակարգի ներսում կարողություններ, որոնց Հայաստանը կարող է մուտք ունենալ, կարող է եւ չունենալ, դրանք կարող են merjվել Հայաստանին, կարող են տրամադրվել, անկախ կախված այն, թե Հայաստանը ինչպես կխնդրի եւ ինչ կտա դրա փոխարեն։ Դրա համար ես կարծում եմ Հայաստանը պետք է արանց աներկբաձը որ աշխատի արևմտյան գործընկերների հետ։ Ես երեւի գախնիկ բացաս չեմ լինի, որ ասեմ, որ Ռուսաստանի որպես անայն ընտրանք դաշնակցի ռազմականի պահպանման կազմակերպներն ասում են, որ դեպի արևմուտք շրջվել կամ Ռուսաստանից հրաժարվելը կարող է շատ ցավոտ հետևանքներ կամ ելավելի ցավոտ հետևանքներ ունենալ Հայաստանի համար եւ որ գետանցին դիերին չեն փոխում հաշվի առնելով հետպատերազմական իրավիճակը Ռուսաստանի խաղապահ առաքելության ներկայությունը Արցախում եւ այլն։ Ռուսական խաղապահ ներկայությունը Արցախում կարող է չլինել, եթե Հայաստանը համաձայններ ՀՀԿ խաղապահ գործողության տեղակայմանը։ Դեռ ամեն ռուսական խաղապահ պանությունը այստեղ ես դժվարանում եմ նույնիսկ այդ գործողությունը որակել որպես խաղապահ պարունություն, այստեղ մենք ունենք ռուս-թուրքական համատեղ բարեկային կոմպոնենտ, որը ի մասին շատ քիչ է խոսվում եւ շատ քիչ է իմաստավորվել դրա ներկայությունը դրա ազդեցության իրավիճակի վրա՝ մեկ։ Երկրորդ ես չեմ տեսել այն ա, իրավապայմանագրային հիմքը, որի վրա ռուսական խաղապահ, այսպես կոչված տնօրimageBase աջակայվել են Արցախում։ Սա ռուսական թերևս օկուպացիա է, բայց ոչ ռուսական ռուսական խաղապահպանություն։ Խաղաղություն չկա, որ պահպանվի։ Այնտեղ կա հրադադար։ Որևէ, իսկ եթե իսկ ԵԱՀԿը Շրջանակում Ա, Արցախյան հակառակորդության գոտում խաղապահ գործողության ոչ հայացակարքը եւ դրա իրավապահ համանալագրային հիմքը մշակված են վաղուց։ ՀՀԿ-յում բարձր մակարդակի աշխատանքային խմբի EDGEOPG-ի ներքո այդ փաստաթղթային բազան կա, ես չեմ տեսնում որ այդ փաստաթղթային բազան որևէ կերպ օժանդակել է այսօր Արցախում ծավալված ռուսական գործողությունը խաղապահ գործողություն իբրև շրջանակներում պահելու համար։ Հայաստանը պետք է ցույց տար 1 ազգային կոմպոնենտով հագեցված խաղապահ ստորաբաժանումների մոտ կարծա, հայր պետք է գնար մազմասք ԵԱՀԿ-ի ներքո ձևավորված խաղապահ գործողության, որը Հայաստանի կտար հավասար գործընկերային հնարավորություն աշխատելու այդ խաղապահ գործողության հետ Ադրբեջանի հետ մեկտեղ եւ չէ դնի Հայաստանին կրծեր ոչ միայն ոչ թե գործընկերոջ, այլ parzapes հայցվորի դերում։ Այսինքն, կարծում եք Հայաստանն իր օիզորու էր իրապես ուներ այդ հնարավորությունը հաշվառնելով։ Ես, այո, ես հիշում եմ, որ նախատեսված էր Հայաստան-Շվեդիայի արդյոք նախարարի այդս սեպտեմբերին, նոյեմբերի 13-ին ներերեցում, որը չկայացավ, որովհետև դրանից մի քանի օր առաջ կնկվեց այդ մեծ հայտի հրադադարի հայտարարությունը եւ սկսեց ռուսական զորաбаժանումների լայնածավալ տեղափոխումը Արցախ մյուս կողմից կարելի է խոսել ռուսաստանի հետ հայաստանի դաշնակցային հարաբերությունների ողակի խորքի դրանց օկտակարության մասին, բայց մի քիչ հետ եթե քաշվենք, ողակի սկզբունքային կերպոպ նայենք հայ-ռուսական հարաբերություններին, չէ որ դաշնակցային հարաբերությունները նպաստում են դաշնակիցների ուժեղացմանը, հզորացմանը, հայ-ռուսական հարաբերությունները հայաստանի հզորացմանը չեն նպաստել։ Եթե դուք տեսնեք ինչ է կատարվել հայաստանի հետ, իակամ հայաստանի վրա դրանք զսպաշապիկի դեր են կատարել եւ հայաստանը, որը ժամանակին կարող էր արցախը պահել եւ արցախին հարագից անվտանգության գոտի ստեղծել, այսօր չի կարող նույնիսկ իր սահմանների ռազմական պաշտպանությունը ապահովել։ Սրա Սա, սա հայ-ռուսական հարաբերություններում հայաստանի կողմից չարթարացված որակումներով այդ հարաբերությունների շուրջ տպավորություն ստեղծելու արդյունքն է։ Ես չեմ կարծում ռուսաստանը այդ հարաբերություններ에 գնահատում է իբրև դաշնակցային այն իմաստով, որով Հայաստանն է դա գնահատում։ Սրանք դաշնակցային հարաբերություններ չեն, սրանք վասալային հարաբերություններ են Հայաստանի տեսանկյունից, որոնք Հայաստանին չեն օգնում, այլ ուժազերկում են։ Այսինքն կարող ենք արդանագրել, որ անկամ այսօր այս վիճակում Հայաստանն ունի արտաքին քաղաքական դաշտում մանևրելու եւ նոր նոր ուղիներ փնտրելու հնարավորություն։ Այո, այո, եթե դուք տեսնեք օրինակ, ես մի པարս բան ասեմ, ասենք համեմատեք ը վերջերս մի քանի օր առաջ Փաշինյանի եւ ԱՄՆ ազգային ամտանակցության խորհրդական Սալիվանի հերահոսած զանգերը, հերահոսած զանգը եւ դրա վերաբերյալ հայկական եւ միացյալ ազգերի կողմից արված ճշտոնական հայտարարությունները, որոնք երկուսն էլ իմ կարծիքով ակուրատ են եւ ճիշտ գրիտ արտահայտում են այդ խոսակցության ոգին ու բովանդակությունը եւ թերեւս ճիշտ են կալիբրացում այն ինչ պետք է հանրությանը հայտնել Սակայն տարբերություն կա երկու տեքստային համեմատությունը, կտեսնեք որ Միացյալ Նողերի տեքստում սպիտակտան կողմից հարաբերակված акցենտ կա դրված ԱՄՆ-ի կողմից երկում وراկով ազգային երկում հարաբերությունը وراկով Հայաստանի դրամադրվելի քաղաքացիական պատրաստակամությանը հատկապես տարածաշրջանային հաշտեցման Եա չնանք դա տեքստն է հայկական տեքստում բացակայում է երկողմ առաջարկը ամենը պատրաստ հանրահանրության երկողմ երանգը այնտեղ խոսվում է միսկի խմբի համանախագահության ողորտում հայաստանի համամիացյալ նանգների դերակատարության մասին խոսվում է նաեւ միացյալ նանգների դերակատարության մասին հոժանդակություն հայաստանի ժորթավորության բայց հայկական տեքստում բացակայում է ամերիկայի կողմից երկողմ հանրահարությունը հայաստանին տարածաշրջանային ընդհանուր հաշտեցման գործում ինչպես նաև իբրև Միսկի խմիอาณาจักร։ Միսկի խմիอาณาจักรը Արցախյան հակամարտության կարգավորման մասին, երկողմը հայ-ամերիկյան հարաբերությունների մասին, ես կցանկանայի որ Հայաստանում այս նյուանսը դիտակցվի, այսիներ փերանը դիտակցվի։ Իմ տպավորությունն այն է, որ հայկական կողմը կամ չի ուզում, կամ չի նկատել հայտարարությունը Եվ շարունակելով այս միտքը Սալիվանի հայտարարությունը Ջո Բայդենի ինտերվյուից հետո հասկանալի է որ ակնկալիքներ կային որ քաղաքականություն կփոխվի մենք ունեցանք հայոց ցեղասպանության ճանաչման հայտարարությունը այսօր դուք իսկապես տեսնում եք որ Ջո Բայդենի վարչակազմ ուղարկում է այդ ազդակները հարավային Կովկասում ավելի շատ ներգրավելու եւ Հայաստանի հետ ավելի լայն հարաբերություններ կառուցելու մտադրություն։ Այո, ես տեսնում եմ այդ պատրաստակամությունը։ Սարտը այտվել է, թե ապրիլի 24-ին Բայդենի հայտարարությամբ, որը իհարկե ավելի շատ վերաբերվում է նախագահ Բայդենի կողմից Ամերիկահայցանը դրված իր նախընտրական խոստումների եւ դեպի Հայաստանի Հանրապետությանը։ Ոչ ոչ այնքան։ Այո, ոչ այնքան հայաստանի հարաբերությանը երկու ուղղակով այլ ա, հ, համանքին սակայն սալիվանի հետ խոսակցության ընթացքում ինչպես հայկական հայտարությունից ա, տեսնում ենք այդ խնդիրը ամերիկյան կողմից դրան առնդրադարձ եղել է այսինքն միացյալ նահանգները դա եւս այդտեղ եւս ունեն երկու ուղղակություն հայ-ամերիկյան հարաբերությանի կոնտեքստում ունեն նման անկalom ցեղասպանության հարցի միացյալ նահանգների կողմից ճառացում Սակայն ինձ համար սա ա, սա կարևոր է, սակայն առանցքային չէ Հայաստանի այս պահին կանգնած ամտանակցության մարտահրավերների առումով։ Ես տեսնում եմ Բայդենի կողմից պատրաստակամություն Հայաստանի հետ աշխատելու ուղղությամբ։ Միացյալ Նահանգների ԵԿՕՄ հարցադրումները վկայում են դրա մասին։ Էստեղ ոչ մի բառ անիմաստ չի ասվում։ ԵԿՕՄ տարածաշրջանային հաշտեցման եւ խնդիրներում միացան Լանգնեի պատասխանատվությունը կարող է վերաբերել մի քանի բաների հայաստանի տարածաշրջանային կեցվածքի ուղմանը սա վերաբերում է վրաստանի հետ ծերևս հարաբերություններին սա վերաբերում է հայ-թուրքական կապերին որոնք իմ կարծիքով պետք է գնան ուղիղ այլ ոչ միջնորդված եւ սա ղրքին Թուրքիայի հետ հաշտեցման խնդիր չէ սա Թուրքիայի հետ օրակարքի նկատմամբ ազգային վերահսկողություն սահմանելու խնդիր է եւ ցույց տալու որ այն շահագործվի ու մանիպուլացվի երրորդ կողմերի հատկապես ռուսաստանի կողմից, որի իրանական կյանքում, որի իրանացում մենք տեսանք, սա Իրանի հետ կապված խնդիրներն են, Միացյալ Նահանգներն Իրանի հետ ունի գործընթաց։ Եվ սրանց պետք է լուժ վերաբերվել։ Այդ հնարավորությունը կա։ Այստեղ Միացյալ Նահանգների հետ աշխատանքի լայն դաշտ կա։ Հայաստանը Միացյալ Նահանգների հետ ունի տեխնոլոգիական ոլորտում համագործակցության խնդիր։ Եթե Հայաստան իր առջև դերել է խնդիր դառնալ տեխնոլոգիապես առաջադ, առաջադեմ, առաջադեմ, առաջադեմ տեխնոլոգիաների երկիր, գիտելիքատար եւ գիտելիքահեն տնտեսություն ունեցող երկիր, ապա այդ գիտելիքի ձերբերման ճանապարհը Միացյալ Նահանգներն են։ Ավելի շատ Միացյալ Նահանգներ քան որևէ այլ երկիր ըndորում նաեւ եվրամիությունն է։ Հայաստանը պետք է կարողանա այս հարցում իրանելիկնանել, այստեղ իրավապահ համանալգային խնդիրներ կան եւ կարգավորիչ դա ասդի խնդիրներ կան, միջազգային ռեժիմներին հայաստանի հանրահանրություն, նկատմամբ հայաստանի հանրություն խնդիրներ կան, որոնք ցույց տան հայաստանի ամբարապնդել իր միջազգային օրինապահության պրոֆիլը եւ օ, ունենալ համագարկ, որը միացանագնային ցույց կտա ազգային համագարկ, կարգավորիչ, որը միացանագնային ցույց կտա ավելի վստահ կերպով հայաստանի հետ ստեղծել տեխնոլոգիական ոլորտում համագործակցության հնարավորություններ։ Սա վերաբերում է զգայուն և ռազմական տեխնոլոգիաների փոխանակման խնդիրներին, այդ տեխնոլոգիաների փոխանակման ապահովման, վտանգության ապահովման խնդրին, որով երրորդ կողմից այդ տեխնոլոգիաների արընթվող գիտելիքների վրա չհիաձորված մուտքը բացառելու խնդրին։ Եվ մի շարք այլ կարողությունների, որոնք Հայաստան հնարավորություն կտան թռիչկային զարգացում ունենալ եւ ես հաստեմ թեւս ասնել Թուրքիային։ Ես տեսնում եմ այդ հնարավորությունը Հայաստանում։ Պան Խազան, եթե վերադառնանք սահմանային իրավիճակին, ըստ ձեզ ինչ խնդիր է փորձում լուծել Ադրբեջանը ներխուժելով Հայաստանի տարածք։ Գիտեք, ես լսել եմ զանազան յենթադրություններ այդտեղ եւ բոլորն էլ թերեւս ուրեն որոշիմնավորում, հիմնավորվածություն։ Ադրբեջանը կատարում է արդյոք Ռուսաստանի հետ համակարգված ինչ որ խնդիր թե ունի իր ազգային օրակարգը, սա Հայաստանին սպառնալու եւ Հայաստանին վախեցնելու ինչ որ միտումով է արվում, իրենք բարձապես ուզում են որքան հնարավոր է շատ տարածքներ վերցնել այս վերահսկողության տակ, ոչ թե վախ թե ուշ սահմանային դեմարկացիայի խնդիրներին անցնելը, եւ նույնիսկ հայկական կողմից Ենթադրություններ են կառուցվում երնելով նաեւս թե արդյոք ça Ռուսաստանի կողմից հրահրված <դդյան> <Ա, դդյան> է <ե> թե ոչ։ Կա <դդյան> կանաչ լույս ստացված քայլեր թե ոչ, եթե այո, ապա պետք է Հայաստանը մի քիչ ավելի զու զուս պատասխանի, եթե ոչ կարող է այլ կերպ պատասխան։ Ես ես իհարկե տեսնում եմ ռուսական տերևս վերահսկողություն այս հարցի դինամիկայի նկատմամբ։ Իհարկե պետք է որ եղած լինի, ռուսները տիապետում են ինֆորմացիան։ Ադրբեջանն էլ սակայն կարծում եմ, որ իր անկախ ցանկություն ունի Հայաստանի վրա։ Պետք է եղած ճնշումը բերելու զանազան հարցերով, ըnd որում նաև որը պեսի Հայաստանին ցույց տա, որ ինքը ագրեսիվ է դրամադրված եւ եթե Հայաստանը, ասենք, չգործի իրենց կողմից ակնկալվող հանդուրժողականության լուսանցքում, տարածաշրջանային հարտակցություններն ադրբեջանի համար բացելու նպատակով, ապա Հայաստանը կամի փաստի առաջ կկործնի տարածել։ Ես չեմ ադրբեջանը ինչ հաշվարկներով է այս քայլերին գնում, բայց փաստը մնում է, որ գնում է։ Անկախ նրանից, ով է ադրբեջանին մղել սրան, կամ ինչքանով է սա ինքնուրույն կայլ, ես ձարմանում եմ, որ մենք չենք ունեցել վաղ կանխարգելման համակարգեր սահմանի վրա հասկանալու ադրբեջանական զորամիավորումների շարժը։ Եվ նրանց մուտքը հայկական վերահսկողության տակ Հ, հայաստանի Հայաստանի այն տարածքն է, որը Հայաստանի ազգային տարածքն է, սուվերեն տարածքն է իշխնի։ Մենք պետք է ունենանք այդ վահք կանխարգելման համակարգը։ Պետք է ունենանք նաև կարողություններ տեսնելուց հետո այդ զորաշարժը կանխելու դրա հավանականությունը, դրա մտկը Հայաստանի ինքնիշխան տարածք։ Եթե մենք ճանաչենք այդ կարողությունները, ապա դրանք պետք է ձեռք բերել։ Եվ չեմ կարծում դրանք Հայաստանը պետք է կարող է ձեռք բերել որևէ այլ կողմից կան արևմուտքից։ Սա օրինակ խնդիր է։ Ոնման քնքիներ կարող են ցակել ես վստահեմ Հայաստանի այլ սահմանների երկangkով եւս։ Օրինակ Տավուշում կարող են ցակել նման քնքիներ։ Չեմ բացառում Նախճեվանում նման քնքիների ցակումը։ Այս բոլոր սահմանային երկangkով Հայաստանը պետք է կարողանա տեղադրել ազգային կարողություններ, որոնք Հայաստանին կտան, կտան 24 ժամանակից շուրջօրյա ռեալ ժամանակային հեկացվածություն, սահմանային գոտում իրավիճակի ցանկ ովև է կարգի փոփոխության մասին եւ կտան կարողություններ կանխելու եւ ձևավորելու այնտեղ անվտանգության օպերատիվ տակտիկական միջավայրը, որը այսօր Հայաստանը կարողություն չունի անելու։ Եվ այդ կահավորու, կահավորումը պետք է կամ կարող է անել Արևմտյան գործընկերների օգնությամբ։ Սա պետք է անի Հայաստանը որևէ կարգի գործընկերոջ օգնությամբ։ Պետք է գթեն գործընկերներին եւ անեն սա։ Եվ այս պատրաստակամությունը ես տեսնում պատրաստակամություն ավելի շատ դուրս է քան Հայաստանի ավանդական ավանդանգային գործընկերների մոտ։ Եթե ավանդական գործընկերները օգտակար լինեին այս հարցում, Հայաստան այսօրինչ չէլ լինի բան Բա։ խոսajam եւ վերջում խոսենք նախընտրական Հայաստանի մասին, Հայաստանը թե վակոխել է նախընտրական փուլ, հունիսի 20-ին մենք թերևս ունենալու ենք աննախադեպ ընտրություններ, Հայաստանի քաղաքացիները ընտրելու են ժողովրդավարության եւ անվտանգության միջև։ Ինչ է կարծում այս ամենի մասին։ Երկրորդ հարցը կարծով կեղծ հարցադրում է։ Չկա ընտրություն ժողովրդավարության եւ անվտանգության միջև։ Կա ընտրություն, որը Կապաովի Հայաստանում թե՞ ժողովրդավարության զարգացում եւ թե՞ Հայաստանի անվտանգության վերականգնումը եւ դրա ավելի մեծ ենթատեքստը Հայաստանի անկախության ինքնիշխանության տարածքային ամբողջականության խնդիրն է, ինչպես նաեւ Հայաստանի շրջակա տարածքներում հայկական կենսունակության պահպանման խնդիրը։ Սա Արցախի խնդիր է, է նայև Արցախը օրակարտից դուրս չի եկել, Հայաստանը պատասխանատվություն ունի Արցախի նկատմամբ, այնտեղ հայկական ազինորների արուն է երգվել։ Եվ սա չի կարելի անել հավասարմից։ Սա բայց Հայաստանը չի կարող դա անել, եթե ա, այդ մղման հիմքում չլինի ազատության, անկախության և տարածքային իշխանության եւ տարածքային ամբողջականության հարցադրումը այս պայմաններում է միայն որ թե անվտանգությունը եւ թե ժողովրդավարությունը Հայաստանում կարող են ունենալ հաղթական հնարավորություն հաղթական։ Մեկը մյուսին չի բացառում։ Ոչ մի ան չեմ բացառում դրանք։ Դրանք միմյանց խրախուսում եւ միմյանց փոխադարձաբար կապված արժեքներ են։ Դրանք չկա անվտանգություն առանց ժողովրդավարության, կեղծ նման ավանդագույնը եւ պատրังքային չկա նաեւ ժողովթավարություն առանց ավանդագության ինչպես մենք համոզվեցինք սրանք այս երկու խնդիրները միմյանց հետ փոխկապակցված են եւ այն դաշտը որտեղ դրանք կապակցված են հայաստանի մղումն է իր ազգային քաղաքականությունը մշակելու եւ իր գործելու երնելով ազատության, անկախության, ինքնիշխանության սկզբունքներից ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին ես չի ցանկանա այստեղ լրшеլ անունը ես ունեմ թերևս իմ համակրանքը այս կամ այն քաղաքական ուժի դակտում ավելի քան մյուսների բայց չի ուզի այստեղ քաղաքական ուժի անուն տալ ես կրկին կնդգծեի թե ինչն է որ կարող է իմ համակրանքը այս կամ այն ուժի ուժին ավելի սևերել եթե կա որևէ ուժ որը իր նախընտրական պլատֆորմում կնշի հայաստանի անկախությունը, ազատությունը, տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, Հայաստանի ազգային ռազմավարական յենթակառուցվածքի վերականգնումը, էներգետիկական անվտանգությունը, թվային կենսունակությունը, տնտեսական մրցունակությունը, որը առանջեշտ է այս բոլոր խնդիրները լուծելու, դրանց հետամուտ լինելու եւ դրանց համար վճարելու համար ոչ թե միջազգային վարկերով, եթե կա նման ուժ, ես կգնամ այդ ուժի հետեւից։ Շնակալություն։ Տերևս, տերևս ոչ ֆիզիկապես, բայց իմ համականքը կլինի այդ ուժի, այդ ուժի, հոգուտ այդ ուժի։ Շնակալություն, պարոն Խարազյան։ Աճիկով։ Հիշեցնեմ, մենս հետ դրուցում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի նախին փող դեսպան, քաղաքագետ Արմեն Խարազյանը։